Թող ծիրոջ աննը փառավորվի սիրելներ Թեպետ ես մարնոց ձեզ չեմ բայց մի զանգերով իմանում եմ որ շատ հոգևոր օրհնություններ եք վայելում Եղբայրների միջոցով Սուրբ Հոգին կերակրում է երկնային օրհնյալ կերակուրներ ես դրա համար շատ ուրախ եմ ու փառք եմ տալիս որ Աստված իր եկեղեցին շինումա ճշմարտության վրա սիրելներ Ես ուզում եմ որ բոլորս ունենանք այնպիսի հոգևոր բնություն, որ ինչ միջավայրում էլ լինենք, ինչ մարդկանց հետ էլ նստած լինենք, միջավայրը մեզ չփոխի, միջավայրը Աստծո թագավորության վրա չի կարող ազդի, լույսի վրա խավարը չի կարող ազդել, եթե ազդում է խավարը քո վրա, նշանակում է քո մեջ լույսը շատ քիչ է, եղբայրներ քուրեր, Հոգևոր մարդ դառնալը շատ լուրջ բան է։ Ես անկեղծ եմ ասում, եթե մեկը չի ուզում ամբողջ էությամբ նվիրվել Աստծուն, Աստված նրան սովորացնելու բան չունի։ Ճշմարության խորությունը չի բացի։ Մենք էլ մարդ ենք եղել բոլորս։ Եվ ոչ մեկից լավը չենք։ Եթե նենց հարցնենք, ասեմ ավինավատն ենք։ Բայց քանի որ ուզեցել ենք Աստծո հետ ապրել, մեր կյանքի իմաստը, մեր հոգևոր կերակուրը երկնքից իջած կենացած Քրիստոսն է եղել։ Եվ ոչ մի հոգևոր գործ պետք է կերակուր չդառնա անգամ։ Ես չեմ ասում մեղ կդառնա կերակուր անիրավության ստության հացը, այլ հոգևոր գործը չդառնա կերակուր։ Եղբայրներ քուրեր, ուղղակի մի կարևոր բան եմ ուզում բացատրել, որ դուք իմանաք, թե ինչքան թանկ եք Աստծո աչքերում. Սա կարևոր է, որ մենք իմանանք. Դրա համար կարծում եմ Դանիելի մարգարության 4-րդ գլուխը սիրելներ. Այս գլուխը լավ կլինի, որ այսօր մինչև քնելները կարդալ. Բաղդասար թագավորը իր մեծամեծերեն 1000 հոգի մեծ կոշմուն գրավ։ Ասենք մեծամեծներ թագավորի նախարարներ են, իշխաններ, վերջը 1000 գլխավոր մարդիկ։ Ու երբ Բաղդասար գինեն զվարթացավ, հրամայեց, որ իր հոր Նաբուդոնոսորի Երուսաղեմի տաճարեն հանած ոսկի արծաթե անոթները բերեն, որպեսզի թագավորը իր մեծամեծները, իր կիները, հարճերը անոցմով խմեն։ Ինչ է կարծում Երուսաղեմի տաճարի անոթները, ումն էին պատկանում։ Ումը։ Այո, Փարտիրոջը։ Այդ անոթները ումն էին պատկանում։ Ճիշտ է, Իսրայել ժողովուրդը մեղք էր գործել։ Եվ Աստված թույլ էր տվել Նագուս արքային, որպեսզի այդ ժողովրդին գերի վերցնի, և սուրբ անոթները, որոնք գտնվում էին տաճարում, դրանք սուրբ անոթներ էին, որոնց օգտագործում են տաճարի սրբության գործերի մեջ։ Այդ անոթները Աստծուն էին պատկանում, բայց ընկել էին գերության մեջ։ Եվ իր հայրը գերության ժամանակ բերած, ասում է, երբ որ գինի զվարտացավ, ինչ արեց, սկսեց խմել, ուսի Երուսաղեմի եղող Աստծո տան տաճարի հանած ոսկի անոթները բերին, թագավորը իր մեծամեծները, գիներն ու հարճերը անոցով խմեցին, անոն գինին խմեցին, ոսկի արծաթե, պղնձե, երկաթե, փայտե, քարե աստվածները գովեցին։ Իմի կարող որ մեկը մտածի դեմի անոթ է էլի։ Կրվել են, նրանք էլ մեղք են գործը, Աստված մատնելած շնամու ձեռքը, շնամին էլ մենք կարծում ենք Աստվածաշնչում, որ երբ որ ասում է դու իմ ճանապարհների մեջ քայլես, քո շնամին քո դեմը կգա, բայց ես իմ քանի ճամփով կփախնի, բայց եթե դու իմ խոսքը չպահես, չլսես, քո շնամին քո վրա պետք է հարձակվի։ Սիրներ, Իսրայել ժողովրդի մեջ որպես Աստծո ժողովուրդ եւ այսօր օրինակ է մեր կյանքում։ Սա մենք պետք է տեսնենք։
Երբոր ամբողջ ժողովուրդներ մեղանչում, քանայից բռնած, թագավորից բռնած։ Ամբողջ ժողովուրդը կրապաշտյան էր գնում, Աստված ամբողջ ժողովրդին մատնում էր ճշնամու ձեռքը։ Իսկ եթե մենակ քահանաներից մերկուսն էին մեղանչում, թագավորներ մեղանչում, չէ՞։ Ժողովրդի միջից ապստամբություն էր ծնվում։ Այնուամենայնիվ Դավիթը, որ մեղանչում էր, իր ժողովրդի միջից իր դեմ ապստամբություն էին ծնվում։ Եվ իր դեմ, որ ինքը հասկանա ու խոնարհվի։ Այսինքն նույն բան այսօր մեր մեջ է, երբ որ ամբողջ ժողովուրդը մեղկագործելու, Աստված մեզ մատնելու է, ամբողջ եկեղեցի մատնելու է, աշխարհը կմտնի և աշխարհը կթագավորի։ Մեզ հին ուխտի պես չի, որ նա ուզում է թագավորը կա, մեր վիզը կդրի, եկեղեցի մեր ձեռից առնի։ Հիմա ուրիշ ձևի է։ Աշխարհը կամաց-կամաց մտնում է եկեղեցի, մտնում է եկեղեցի կամաց-կամաց, և այն սուրբ անոթները, որ ես ու դու ենք, սկսում ենք բղծվել։ Աշխարհը սկսում է թագավոր եկեղեցում։ Մարնավորությունը բարձանում է, գլուխը բարձրացնում, հոգևոր առաջնորդներն են մարնավոր դառնում, ժողովուրդները մարնավոր դառնում, այսինքն մատնում Աստված աշխարհի ձեռը։ Երբ որ եկեղեցին ընդհանուր գնում է այդ ուղությամբ, բայց եթե եկեղեցին ընդհանուր ձևով մեկն ու մեկն է, ինքնա սխալանում կամ բան, ժողովրդի մեջ ապստամբություն է ծնվում, որպիսի այդ ապստամբությունը, որպիսի մեղքը թույս անեն, աշխարհը չմտնի եկեղեցի։ Բայց երբ որ մենք ազգովի գնում ենք մեղքի, եկեղեցով գնում ենք մեղքին, որտեղ աշխարհը մտել է, աշխարհը թագավորում է, և այդ անոթները պղծվում են։ Այդ անոթները չեր պղծում հրյաները, ուշադի լսենք, այդ անոթները պղծում էր կրապաշտ մարդ, կրապաշտ, բայց այսօր դու սուրբ հոգով ջրով մկրտված, դու ես պղծում այդ սուրբ անոթը տաճարը, ու դու վաղ չունես, մեղքը գործում ես ու քարոզում ես, երկում ես, մի գրամ էլ մեղ վաղ չունես Աստծուց, և չես պատկերացնում, որ մի օր Աստված այնպես կպատժի քեզ, հավիտյան կհիշես, որ ինքը սուրբ է, քեզ նա Աստված քո խելքին է։ Այսօր շատերը մեղքի հետ առևտուր են անում, որ ընկնում են օրհնության տակ, ասում են, դե ես սուրբ եմ, այ մարդ, Աստված չի պատժում ինձ։ Հիմա Բաղդասար թագավորը խմավ, ասեց, հլո հորս այդ ոսկի անոթները բերեք։ Բաղդասարը կրապաշտ մարդ էր, կրապաշտ մարդ էր, պետք է կուրքին ծարայի, բայց անոթները, որ սուրբ էր ու պատկանում էր Աստծուն, եթե դու սուրբ ես, ում ես պատկանում, եթե մարդիկ ես մտածվածով կտանջեն, կուզենան գերի վերցնել, բայց ոչ քո ուզելով, ուշադիր լսի, այս անոթները գերի են, չեն ընկե իրանց ուզելով, ինչ որ մարդկանց պատճառով են գերի ընկել։ Եթե այսօր մեկի պատճառով դու ընկնում ես գերության մեջ ու քեզ մարդիկ ուզում են պղծել, դու Աստծուն ես պատկանում, չվախենաս, նա դուրս է գալու, և այդ կրապաշտի ձեռքը կոտրելու է, ինչպես արեց Բաղդասարին, ասենք Փարթիրոջ, բայց որ դու պղծվում ես, ինքդ ես պղծում քեզ, քեզ օգնող չկա։ Այս անոթները սուրբ էին, այս անոթները ոսկուց էին, մարդ չէին, այս անոթները կամք չունեին, որ մեղանչեին։ Այս անոթները այն օրը, որ Սողոմոնը աղոթել էր և սրբվել էր քանայի միջոցով, քանապետի միջոցով, այդ անոթները ուրեմն սուրբ էին մինչև կյանքի վերջ։ Այդ անոթները պղծելու համար, կարծում ենք,
Նույն ժամին մեջ մարդու ձերքը մատը ելավ մարդու ձերք։ Աշտանակի դիմաց թագավորական պալատի ձեփի վրա գրեց եւ թագավորը այն գրող ձերքի թաթը տեսավ։ Մարդկային ձերքի թաթ։ Ոչ մեկ չէր պատկերացնի։ Դու էլ կարողա՞ ես պատկերացնի, որ Աստծու ձեռքը հետևում է քեզ, Աստծու աչքերը հետևում են քեզ։ Դու որտեղ ես նստած, հետաքրքիր չի, աշխարհի որ անկյունում ես ապրում, հետաքրքիր չի, նա կարող է քո մտքի մեջ, քո սրտի մեջ թույլ տալ, որ գրի ոչ թե քո դատապարտությունը, այլ հին մարդի դատապարտությունը թողտո գրի, համաձայնվի, որ գրի, այրուն թափելու չափ, ատիր մեղքի կյանքը, որ գրի Տերը, քո դատապարտությունը չէ, այլ հին մարդի դատապարտությունը, համաձայնվի, որ գրի, չհամաձայնվես չի գրի, եթե չհամաձայնվես, ուրիշ բան է գրելու, գրելու այն, ինչ որ գրեց, գիտեք այդ պատմությունը, չեմ ուզում երկարացնել, գրված գիրը այսպես էր, Մանե, Մանե, թեկեղ Փարսին. Այս խոսի մեկնությունը Դանիելն է մեկնել։ Այս է, Մանե, Աստված քո թագավորություն համրեց Զանիկա վերջացուց, թեկեղ կշերքո կշրվեցար պակաս գտնվեցար։ Հիմա որ Աստված կշրի մեզ, ինչ ալնելու մեր հալը։ Եսօր չկշրի, վաղն է կշրելու, Դադաստանորն է կշրելու։ Սրանից վախելու կարիք չունես դու։ Եթե Պավել եղբարը չէ, որ մեկ ինչ լացես, խնդրեցնես, Պավել եղբոր սիրտը փոխվի, խղճահարվի, քեզ ասի, հա, ոչինչ, Աստված այդպես չի։ Կարծում ես Բաղդասարը չի լացում ստեղ, բայց Աստված որոշեց, կշրեց եւ պակաս գտնվեցավ։ Եվ ասում եմ, լսար, Փարես քո թագավորություն բաժանվեցավ, Մարաց Պարսից դրվեցավ։ Այն ատեն Բաղդասարին հրամայեց, որ Դանիել ծիրանի հագցուցին, պարանոցը ոսկի մանյակ դրին, անոր համար մունետի կանչել տվին, որ թագավորության մեջ երկրորդ իշխանն է։ Նույն գիշեր քաղուտացվոց Բաղդասար թագավորը սպանվեցավ, թագավորությունը Մարաց դարեր թագավորը առավ, երբ 62 տարեկանի չափ էր։ Նույն օրը գիշերը կատարվավ։ Իղբաներ քուրեր, Աստված որ քեզ գնել է, որսկով արծաթով չի գնել, գնել է Հիսուսի, թափած այժմ, ոսկի չատ, մենք դրա արժեքը չենք հասկանում, մեր ամբողջ դժբախտությունը սրա մեջ է, եթե մենք մի հատ մեղք ենք գործում, Հիսուսի վերքերը խոցում ենք, Հիսուսին փշեպսակով, ծաղկով ծեծում ենք, եթե մեղանչում ենք, մենք դա չենք հասկանում, Երանի հասկանանք մենք։ Պետրոս առաքյալը մեր ման մարդ էր, նա չէր հասկանում, որ պետք է ուրանա, եւ նա չէր էլ ուզում ուրանար, եթե նա սրտի խորքում կա մարդ, որ հոժարկամքով է մեղ գործում, այդպիսի մարդիկ Աստծո առաջ պիղծ են, ինչքան ուզում աղոթ են, եթե մեկը հոժարկամքով մեղ կա գործում, նա Աստծո առաջ պիղծ է, նրա աղոթքը չի լսում Աստված, հոժարկամքով հերիք է, գործել է հերիք չէ, նաև չի էլ զղջում, այդպիսի մարդիկ Աստծո առաջ պիղծ են։ Գրքում գրած է, եթե մեկ Աստծո օրենքը լսում է եւ նրա օրենքը ականջ է դարձնում, նրա աղոթքն անգամ Աստծո առաջ պիղծ է։ Եթե ստե նստած մեկը կա, որ հոշար կամքով իրան չեն տպում, Պետրոսին ուզում էին, Պետրոսը տեսավ Հիսուսին ինչ օրակցին, շեպսակ մոստրին, ես խեղճ մարդը տեսա, որ Հիսուսին այդ օրը գցին, վախեցավ, ասեց, ես ասեմ իրա հետ եմ, նույն օրը գցելու են ինձ, ինքը վախից ուրացավ,
աշխարհային բաներ անում ես հոժար կամքով, դու հոգով պիղծ մարդ ես։ Եվ դրան կարող ես աշխին փոքրեն, Ադամը ոչ շնություն արել, ոչ գողություն արել, ոչ մարդ հասպանել, ոչ մի արտասովոր բան չէր, Աստծո ասածը չի լսել։ Աստված ասել է, մի կեր, ինքը կերել է։ Ուրիշ ինչ արել։ Գողություն արել է, չէ, շնություն արել է, չէ, կուրք պաշտել է, չէ, մարդ սպանել է, չէ, ինչ արել։ Աստծո ասածը, ինչ արել։ Աստված ասում է, երիտասարդ, քեզ աշխարհային բաներով մի պճնի, աշխարհային ցանկություն մի ապրի, դու մտածված անում ես, դու Աստծո առաջ պիղծ ես, պիղծ։ Հոժար կամքով ես անում, Աստծո տաճարն ես պղծում, այդ ոսկի անոթները չես պղծում, Աստծո տաճարն ես պղծում, լեզվիցդ բարերա դուրս գալի, սրան ատում ես, սրան առամարում ես, սրան կոպտում ես, ինչ ես անում, ինչ ես անպատվում, ինչ ես անարգում, ինչ ես դատում, եւ եթե անում ես մտածված եւ հոժար կամքով, դու Աստծո առաջ պիղծես հոգով, գիտես, խաբար ես դրանից։ Կապչունի ում ես բամբասում, ում ես դատում, ում նկատմամբ ատելություն կա։ Մարդը չի հասկանում, որովհետև իր համար Քրիստոսի կյանքը եղել է, յա չի եղել։ Իղբարներ կուրեր, ես խորը հասկանում եմ, եթե ես մեղանչում եմ, ուշադրի լսեք ինչ եմ բացատրում, ես չեմ ուզում մեղանչեմ, բայց եթե մեղանչում եմ, ես խորը համոզված եմ, իմ սրտի մեջ կյանքը չի թակավորում, դրա համար էլ մեղանչում եմ, ես կյանքին կա, իսկ եթե մտածված եմ գործում, նշանակում է ես Քրիստոս կյանքի երեսին թեքում եմ, ասում եմ պիղծ այդ կյանքը, եւ հոժար կամքով մեղք եմ գործում։ Մեկ մարդիկ այսօր մեղքի հետ խաղ են անում, դու չես հասկանում, որ Աստված մեղքը անիրավություն նայել չի կարող։ Համբակունյան 1:13, գնացեք, կարդացեք, եւ աղոտ կարեք, որ այդ խոսքի հոգին բացվից ես։ Անիրավություն նայել չի կարող, նա մեղքը նայել չի կարող, մեղքը ատում Աստված, ճիշտ է, մեղավորին սիրում է, մեղքին դատապարտում է, եթե դու չես, տեսեք, Հիսուս եկավ, որ հին մարդը խաչի, սատանայի գործերը քանդի, եթե դու սատանայի գործերին քանդելուն համամի չես, դու բարեկամնես, ում բարեկամնես, բայց դու չրողոքում գրծված կեղպար քուր ես, բայց մեղքը քանդելու, մեղքը դատապարտվելու, դու ամբողջ սրտով Հիսուսի կողմը չես անցել, անցել ես սատանայի կողմը, դու աղջիկն ես, դու բարեկամն ես, Հիսուսն ասեց, ով ինձ հետ չի, ինձ հակառակը։ Իղբարներ քուրեր, ես ուզում եմ, որ մեր հոգու աշխարհում, ես ինչ որ ես ձեզ ասում եմ, ես դառը լացելով ինձ եմ ասում, ես մի բան, որ ասում եմ ձեզ, չի նշանակում, եթե ես զգում եմ իմ մտքի մեջ, իմ հոգու մեջ մի խորուրդ հանգցնում, որ տիրոջ հաճելի չի, ես տարը ողբում եմ, որ կյանքը պակսել է իմ մեջ, Քրիստոս իմ մեջ չի ապրում, ուրեմն ես իր վերքերը ցավացնում եմ, Հիսուս ջան, դու որքան սուրբ ես, երանի մենք սա խորը հասկանանք։ Հիմա մի եկ հոգի, որ գան, ես եղբոր մասին սուտ լուր ասեն, դե իրեք հոգի ասում են, ասող մեկն էլ Պավել եղբարն է, մեկը Վաչիկ եղբարն է, մեկն էլ Մելիքն է, իրեք հոգի կանգնի ասում ենք, բայց իրեք սե սուտ ենք խոսում, ես եղբոր անմիջապես, դու իրեք երեց ասում են, նա կազատ արեք, սյո, վերջացար, բայց լսողը պտի մի հատ, ես ինֆորմացիա չպետք է առաջնորդի, ուշադրի լսեք, սա սովորացնում է, որ դուք էլ այդպես ընլեք,
ինֆորմացիայով մարդին չպետի դատել, պետի առաջնորդվել Սուրբ Հոգով։ Եվ այդպեսի դեպք է եղել։ Երկու եղբայր շատ մտերիմ են նմ իրար հետ, շատ մտերիմ։ Հետ մեն ձուկ որսալում։ Բայց միած ամբարիշտ ասմա, ոնց անեմ ես երկսին կրվցնեմ։ Ես երկու հավատացյալին հանեմ իրար տեմ։ Դե հետ մեն ձուկ եմ պրնում իրար հետ, որոշերեն, ինչքան պրնեն կիսեն, կես նրան, կես նրան, հավասար, աղբեր են։ Կարևոր չի, ում ուրկանը կեն գնի, կամ ուրկանով են պրում, չտեմ ինչով են պրում, դենց կարևոր է չի։ Ուրամս, ես ամբարիշտը, ինչ անում, այդում այդ մեկը սպասավոր ալնում, մեկը սովորական եղբարում, սովորական եղբոր ձգները վեգալում, լեցումա սպասավորի կարզինգի մեջ։ Վերջ հիմի ձուկը պրնում են, հիմ էլ մեր որ այդան։ Մեկ էլ ես սովորական եղբարն ասմա, բրած, մեր ծգերը պետի հավասարն էր, քո սունկի մեջ լիքնա, իմիջ երկու իրեք հատա։ Իրոք է սպասորն են այն, որ ասում իրա սետքի մեջ լիքնա, նրան խեղջ մեջ իրեք հատա։ Բայց որջի մար չի եղ էտեղ, չգիտեն։ Ասում է, եղբար դու գողացել ես։ Ասում է, բրատ, բոգ սվիզիտյալ յանիս դիլան։ Նետ դի վարավալ։ Դե ասում է, սենց էթում ենք եղբարական։ Հիմ ես պատրտում, խնդրում, ասում, չասում, սպասավորին կետրում են, որպես գող, նույնիսկ որոշում ենք ես դուրս հանել, որ եկեղեցի էլ չկա։ Ես եղբայրն ասում է, բոքս վիծիծել, լացում է, բոքս վիծիծել, յա, պանցը մի տրոգալ, կապ չունի, պաստը, պաստը։ Ասում է մի տարի, թերկու տարի, մի տեղ նստած ալնում մի հատ եղբայր, վերջը այդ ամբարիշտ մարդը, բայց չգիտի որ այդ եղբայրը, պատմում ասմա երկու տարի առաջ, ես երկու հավատացյալի կրվցրի, այդ քարոզիչին ասմա եկեղեցուց դուրս շպրտեցին, էլ քարոզ չարեց, ասմա գնացի նրա ձուկը կողցալ, վերջը բռնում բերում են այդ ամբարիշտին, այդ ամբարիշտ գալում ասմա ես եմ արել, հիմի դարեք քարը փոսից հանենք, հիմի ում ենք պատժելու։ Բայց այդ խեշ մարդն էլ ինֆորմացիայի նայելով դատողություն արեց։ Մենք հոգևոր մարդիկ ես, հիմի կարողա մեկը գալու իմ մոտ, սկսում է խոսալ, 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 մեկի ասեին, ես պետք է նայեմ, ուշադիր լսեք, սա շատ կարևոր բան եմ բացատրում, ես պետք է նայեմ, Սուրբ Հոգուց մղված է խոսում, Սուրբ Հոգին է իրան խոսցնում, թե իր մարդկային եռանդը, մարդկային իբր ինքը շատ սրբության նախանձավորը։ Հասկանում եք սիրելներ, մենք պետք է մեր անոթները մաքուր պահենք, եվ որ դու մաքուր ես, մաքուր ես, Սուրբ Հոգին քեզ կասի այդ մարդը, այդ բան արել է թե չէ։ Նստում եք իրեններ, ես սա ապրած եմ ասում, մի մարդուկին եկան լագերում ենք, եկան իմ մոտ, ասես Պավել եղբայր, կինս հա մտքերի մեջ անգնում, մտքի հարցակում ալնում միշտ, ասում էլ աղոթել ենք, ծում ենք, պահե, ինչ արել ենք, չի վերանում, ինքը խոսում է, պատմում է ինչ եղել, կինը նստած է, ինքը խոսում է, բայց Սուրբ Հոգին ներսից խոսում է, ասում է իրան ասա, երկու տարի առաջ հունվարի մոտերը դու խրով մասնակցել ես հաղորդության,
Ներսիսս սուրբոքին ասմա, ասմա իրան ասա, ասի քուրի ջան, երկու տարի առաջ, ներսիսս ձայնը ես լսում եմ, երկու տարի առաջ, հունվարի մոտ էր, դեկտեմբերի վերջերին, հաղորդության մասնակցել ես, ես չեմ ասում, Տերն ասում, ասում եմ հաղորդության մասնակցել ես խրոված վիճակի մեջ, ասես չէ եղբայր ջան, ամուսնու ասեմ, ասում չէ տես բան չկա, ասում եմ լավ մտածեք, բայց ես ռեալ լսում եմ տիրոջ հոգու ձայնը, վայ ասեց եղբայր, հիշեցի, դեք որս կենգ այդ խրով եմ եղ, ասի խրով մոտի կացել ես, դրա համար էր պատժվել ես, եղբայրներ կուրեր, սուրբ հոգին խոսել գիտի, մի շտապի, երբ որ դու սուրբ հոգու հետ ապրես, սուրբ հոգին քեզ կասի, կասի այդ մարդն ինչ արել, եթե դու սուրբ հոգու հետ կապ ունես, ասում նա ամեն ճշմարության կառաջնորդի ձեզ, ամեն ճշմարության կառաջնորդի ձեզ, հասկանում եք, հոգևոր կյանքը շատ բարդ է, եթե դու սուրբ հոգու առաջնորդությունը չես սովորել Աստծուց, ես հիշում եմ, 20 քանի տարեկան է, 30 էլ չկայի, մեր հոգևոր առաջնորդ ինձ ասեց, վերջը շատ չարախոսյուները լում կասցեին, պետի գաս ամուսնան ասպավել եղբայր, շապատ օրը ես ինչ քուրիկին մենք նշանենք տնում, որ քեզ ամուսնանա, 30 տարեկան չկան, դե հոգևոր առաջնորդ մարդն ասում, ես եկա տուն, միջեք շրվա իրեք հաղոտ կարի, ասի Հիսուս ջան, ես քո կամքը հավիտյան խոնարվելու եմ, ինձ ասա, այդ առաջնորդի ասացը, դու ես հրամայել իրան, թենքը իրանից ասեց, ուշատ, սա եթե դու չսովորակ ես բաներ, դուք հավատքի մեջ շատ արագ շարքից կլնեք, եվ կամ կնայես քո աչքի տեսածով, հասկացածով, տենաս ով նենց իրա խոսքը նենց ու բրդելով տան մարդ, կեցած իրան գերեն կլնես, ես լացով աղոթում եմ, ասում եմ Հիսուս ջան, արդեն քանի տարի ինչ-որ տառապանքների մեջ եմ, ես իմ կամքի զզվում եմ, մարդի կամքի զզվում եմ, ես չեմ ուզում մարդի կամքը կատարել, աղաչում եմ ինձ, բացրա ինձ, մինչև ջպացես չեմ քնի, որտև երկորդը շապատորա գալիս, ու ես պետք է պատասխանեմ, են ինչ-որ ապրել եմ, հետ եմ ասում, գիշերվա ժամ երեքին սուրբ հոգին ինձ ասեց, որ իր ասածը իմ կամքը չի, Սյո, ես ոչ մեկին բան չասեցի, ոչ մեկ է չկիսվեցի, շապատ օրը կա եղբայրական, տեսեք Աստված ոնց է գործում, այդ հոգևոր առաջնորդը կանչեց առաջ ինձ, ձեռքը դրեց ուսին, ասես Տերը չի կամենում առայժմս ինքը ամուսնանա, այսպես դեռ պետք է ծառայի տիրոջը, Տեր օրհնի քեզ եղբայր ջան գնա, այ Աստված ինձ ախոսում, իր հետ ես աղոթեցի, որ Տեր խոսը իր հետ, մենք հայր ունենք, մենք որբ չենք, մենք անտեր չենք, ես շատ երիտասարդ քուրիկներից մեկին շատ տարիներ առաջ, երբ 30 տարուց առավել առաջ, մի երիտասարդ քուրիկ մոտիկացավին, հա, եկավ այդ քուրիկ մոտս, երիտասարդական եմ անցկացնում, ասես Պավել եղբայր, մի հատ խորհուրդ տուր ինձ, իմ ծնողները ինչ-որ մեկին են ուզում տալ, վերջը, պատմեց իր հարազատները, վերջը, ասի քուրիկ ջան, ես ինչ-որ Աստծո սովորել եմ, այն եմ ասում, այս պատմությունը պատմեցի իրան, ասի դու հեր ունես, դու որբ չես, եթե քո հերը,
քո ավիցենական կյանքի մասին մտածումը, քո երկրավոր կյանքի մասին մտածումը մտածում, որ չխանգարի քեզ։ Ասի գնա։ Քո հորը լացով ասա։ Ասա ինձ ասա, հա ասեմ թե չասեմ։ Անցա մի շաբաթ, երկու շաբաթ եկավ ասեց, թե ժամանակ մի ամիս ժամանակ էին տալի եղբայրները։ Նույնիսկ ես եղել եմ երիտասարդների պատասխանատու եմ եղել։ Ամբողջ տարին անցել է մի հատ չեպեչենք թե որ անհավատի հետ ամուսնանա։ Անհավատի հետ ամուսնություն անգամ չեղե, թե եղբոր թե քույրիկի։ Ուր մնաց բաժանություն։ Բայց մի բաժանություն տոկոսակազմում։ Տոկոսակազմում։ Եվ սա նշանակում աշխարհը ինչ արե։ Աշխարհի մեջ էլ բաժանում կա, եկեղեցու մեջ է բաժանում կա։ Այսինքն աշխարհը իշխում է։ Բաղդասարը մտել է եկեղեցի, ես սուրբ անոթներին պղծում է։ Աշխարհի փառքով գինովցած պղծում է ժողովրդին, բայց ժողովուրդ չի հասկանում։ Չի հասկանում։ Եղբայրներ քուրեր, Աստված մեզ ստեղծել է, որ մենք սուրբ լինենք, ինչպես ինքը սուրբ է։ Ուշադիր լսի, եթե օրեոր քո սրբությունը չի բարձրանում, դու վտանգավոր մարդ ես։ Լսի ինչ եմ ասում, եթե օրեոր քո արցունքը, քո ծոմը, քո աղոտքը, քո ողբը, քո սրբությունը չի բարձրացնում, դու վտանգավոր մարդ ես։ Առաջ քո անձի համար ես վտանգավոր, քեզ խափում ես։ Վտանգավոր ես քո ընտանիքի համար, քո ընտանիքից գաղտնի բաներ կանես, կարող ինչ որ մի փող աշխատես, կինդ կարող է հարցնել ասի, ինչքան ես ռոճիկ ստացել։ Դե արդեն ներսդ մաքուր չի, չէ՞։ Մաքուր չի, սրբություն չես սիրում։ Նույնիսկ ավելացրել են, դե ասում եմ մի 60,000 ստանում եմ, այդ բայց ես 100 ստանում, 40 ավելացրել, այդ էլ չի ասում։ 40 իրա գործերին։ Մեկ էլ հայտնվում այդ հրաշալի ամուսինը, թողում ընտանիքը և գնում է ուրիշի հետ։ Մաքրությունը չի առաջ գնում։ Եթե քո կյանքի մեջ, դու պիտի նայես քո ներսում, սրբությունը առաջ գնում է թե չի գնում։ Եթե չի գնում, դու վտանգավոր մարդ ես։ Սա կարևոր խնդիր է։ Սա կարևոր խնդիր է։ Տես, խոսքի օրինակ, վերցնեմ իմ վրա։ Եթե ես խոսքի օրինակ կոպիտ եմ խոսում, հիմա ես տեսնամ, որ իմ կոպտությունը մաքրվում է, վերանում է։ Կամ ասենք, խոսքի օրինակ, մի հասարակ բանից բորբոքվում էի, նեղվում եմ, բորբոքվում եմ, Փառքասու արդեն մաքրվել եմ, էլ չեմ բորբոքվում, կյանքը շատացել է մեջս, խաղաղ եմ ամեն հարցում, ասմա, արդարը կեշ լուրից չի վախենում։ Աստծու օրենք սիրողներին շատ խաղություն կա, անոնց գայթակղություն չի լար։ Դու նկատում ես, որ խոսքի օրինակ, հիմի վաճի կախպեր ընձի, մի բանը հարցնում, ես չեմ ուզում ճիշտն ասեմ, ֆրասնում եմ, խեղճեղբորը ֆրասնում եմ։ Ինչի եմ ֆրանսում, որտեվ եթե հանգարճ ճիշտ ասեմ, իմ բաժինն էլ կա մեջը, ես է պտի մեղադրվեմ, որտեվ ես էլ եմ այդ մեղքին մասնակից, դրա համար մասկիրովկա եմ, փոխում եմ, հիմա եթե սրբությունը շատացել է, կգամ խոստովանեմ Վաչիկին, ասեմ Վաչիկ ջան, ախպեր ջան, այն անգամ որ դու ինձ հարցրեցիր, ես քեզ խաբեցի, ես քեզ աշխարհի մարդի պես վրացրեցի, աղոթի որ աստվածիսների, ես այլևս այդպիսի հոգեբանություն չեմ ունենա ոչ մեկի հետ, օգնիր ինձ Հիսուս։ Էլի գալիս է խնդիր, արդեն մաքուր խոսում եմ, սրբությունս առաջ գնաց, երեխա ունեմ, չարություն անում երեխան, ես համբերությունից դուրս եմ գալիս, դուրս է գտաս, հենց եմ տալի, քթից արուն է գալիս, սաղ քիշեր երեխեն չի քնում,
Ես էլ ջղանաց ասում եմ, «Էդի քիչ ակես, պետք է լավ ճես, պետք է սպանեի քեզ»։ Ես բորբոքված սիրտ ունես, ծնող ես։ Աստու փառքն ա գցե, քո հեղինակությունն ա խաղացե, եւ այլ եւ այլ։ Հիմա սրբությունը առաջ չի գնում։ Եթե առաջ գնա, դու կընկնես գիտենի վրա։ Ասեց իմ երեխային, սատանան, դու միշտ իշես, երեխային, եթե ապտակով խփում ես, դու պիտի ջղայնացած չխփես։ Չի կարելի չարացած վիճակի մեջ ապտակով խփել, սատանան ա խփում քո ձեռքով։ Իսկ եթե դու չես հասկանում, կարող ա խփես ու շնեթա, կարող ա պես մեռնի անգամ, բայց դու չես հասկանում, երեխային, մեր Աստված, որ մեզ պատժում ա, համբերությունից դուրս եկած չարացած չի կատաղում ելնելու պատժում, դες բան չի անում։ Խնդրեմ, ցույց տամ ձեր սուրբ գրքի մեջ, որպեսզի մենք սովորենք այս ճշմարությունը։ Եվ հրեայից զատիկ էր Երուսաղեմ ելավ Իսուս, եւ տաճարի մեջ գտավ արչար, ոչխար, տաճարի մեջ աղավնի ծախողներ, ստակ փողողներ, որոնք նստեր էին, չվանի խարազան շինելով, ամենը տաճերին դուրս հանեց, ոչխարներն ալ, արչարներն ալ, ստակ փողողները, պղնձեր ցրուցաները, սեղանները կործանեց, տաճարից մաքրեց անասուններին կենթանը եւ սեղանները կրծում, մարդկանց չի, խարազանով մարդկանց չի ծեցում, նայեք նրա խաղություն եմ ցույց տալիս, եւ աղավնի ծախողներին սավ, ասկե վերցուցեք ասոնք, իմ հորս տունը առևտուրի տուն միանեք։ Հենց հասավ աղավներին, աղավները Սուրբ Հոգու խորհուրդն ա, խաղաղ ասեց, չի հարցական չի գրած, հրամայական չի գրած, խաղաղ ասեց, աղավնի ծախողներին սավ, ասկե վերցուցեք, չի գրած, բարկանալով ասեց, չարանալով ասեց, վիրավորելով ասեց, չի գրած, եթե չի գրած, նա ինչպես ասեց, խաղաղ ասեց։ Մեզ թվում ա, որ դու քո երեխային պետք է պատժես խաղաղ սրտով, դու իրան պետք է ասես, ես դրոշում, որ դա սեի տալիս, երեխեք են, չարություն են անում, Աստծուց սովորել էի դա, ասեմ, տղա ջան, դու ասա, հիմա ես քեզ ոչ մի բան չեմ ասում, պահում էի դասի վերջում, ասա, հաջորդ անգամ որ անես, ինչ անեմ քեզ, ասեմ, հաջորդ անգամ որ կանեմ, անկյուն կկայնես քեզ, ասա եղավ։ Հաջորդ օրը գալիս ենք դասի, այս երեխան մի ժամ, դե պատահում երկու ժամ դասում են ունի ասում, առաջի ժամ լավ պահեց, երկրորդ ժամ չարություն արեց, ես ոչ մի խոսք չխոսացի, հանգիս են ցարի, ասեց եղավ ընկեր Գրիգորյան, սուս-սուս գնաց կանյակ պածիչ, բայց կանյակ ստեղ էլի լավ չի պահում իրան, դասը պրծավ էլի պահեցի, ասի հիմա այսօր պածե, հիմի հաջորդ անգամ որ անես, այս անգամ ինչ անեմ քեզ, խաղաղ եմ խոսում, չարացած չեմ խոսում, չեմ վիրավորում, չեմ կոպտում, ասում եմ, հաջորդ անգամ որ արեցի, ծնող կանչ, սեղավ, հաջորդ անգամ անումա, ծնողից լավելի չեթամ, այդ թե քո ասածն եմ ասում, իմ ասած չէ, բայց չարացած չեմ, ասկես սա կարևոր ֆակտոր է, այսինքն իմ նպատակն ա մեղքը ցույց տալը, ոչ թե իրան վիրավորելու անարգելը, Աստված մեզ միշտ աշխատել ա, Կայինը որ չարություն արեց, զոհը ճիշտ բերեց, Աստված այցելեց, ասեց, Կայեն, մեղքը դրան հետև պարկածա, իշխի նրան, դու կարաս իշխես, դու ունես կամք, հոժար կամ, մեղք մի գնա, նա գնաց սպանեց աղբորը, չէ, հիմի Աստված երկրորդ անգամ այցելում Կայենին, ուշադրություն դարձեք, թե ինչպիսի նրբությամբ ա խոսում, չեկավ ասեց, աննազանդի մեկը, ես քեզ բան ասեցի, դու ինձ առամարեցիր, այդպես չխոսեց, նրա խոսելու տոնը
Սուրբ գրքից մի սովոր է, չէ՞, քո հորը նմանվել։ Բտղեն պիտի հորը նմանվի, չէ՞։ Աղջիկեր հոր պիտի, մենք Հիսուսին պիտի նմանվենք, չէ՞։ Ասեց, ուր ա քո եղբայրը։ Տեսեք, ինչ նուրբ ապերացիան։ Աստված մարդկանց մեղավորությունները դասակարգել գիտի։ Մենք էլ դիսովորենք։ Աշխարհի մեջ կա։ Ասենք ձեռքի վրա փուշ ա մտել։ Այդ փուշը շատ խորն ա։ Կարող ա պինցետով քաշեն, սխմեն արունը դուրս գա, մի հատ մաս կսեն, վերջացավ գնաց, կամ մի հատ բան կպցնեն, վերջացավ։ Չէ՞, փոքր բան ա։ Բայց եթե մեղ ա մտել մեջը, մեղ, մեղ մտել ա, ոսկորն է, ծակ է, դուս է եկե։ Էսի լուրջ բան արդեն։ Սրա հետ ուրիշ ձև են վարվում։ Ու մեղը քաշելով դու չի գալիս։ Սիված դի ոսկորը կտրենք։ Կամ այդտեղ թուլացնենք։ Ապերացիան ուրիշ ա։ Իսկ եթե մի հատ հիվանդ են բերում, որ սիրտը չի աշխատում արդեն, մեռնելու վրա է, նրան ոչինչ չեն հարցնում, մտցնում են բոքս և բոլոր սիստեմաները միացնում են շնչառության առանցին, սրտին առանցին, ամեն ինչ առանցին, և այնտեղ չեն աշխատում մի հոգի երկու հոգի, այնտեղ աշխատում են հիսկական անձնակազմ, նույնիսկ հաջորդ հիվանդանոցներից գլխավոր մարդիկ, մասնագետներ, թոքնա վնասվել, մյուսնա վնասվել, թափում են, բայց այս մարդը մեռած պարկած է, հոգևոր կյանքում էլ կա, ճիշտ այդպիսի մեղան չել։ Կայենի ձերը փուշ չեր մտել, ոչ էլ մեղ էր մտել, Կայենը մեռել էր, որ իր աղբորը սպանել էր, որտեղ գրքում գրված է, եթե մեկը իր եղբորը ատում է, նա մարդասպան է, և նրա մեջ կյանք չկա, այսինքն ինչի մեջ է, մահվան մեջ, ուրեմն հոգևոր մեռած մարդի հետ ուրիշ ձև պետք է վարվել, հոգևոր մեռած մարդը ուրիշ է, փուշ չի մտել, սրտի մեջ աղբոր վիզը մորթել է, նոր ձեռքով արել, աշխարհը չի հասկանում, աշխարհը ասում է, ինչով կրակեցիր, ասում է, հրացանով այդ մարդը մեռավ, այն մեկը դու չէր դանակով սպանեցի, ասենք իրանք նայում են, դանակով սպանել, թույնել է, ներսի ատելություն ոչ են հարցնում, չեն հարցնում, այդ մարդի նկատմամբ որ ժամանակից է սկսել ատել, այդ բառը չեն հարցնում, որտեւ խելքները չի հասնում, որտեւ նրանք մեղքի բնույթը ներսից սկսելը չեն տեսնում, նրանք մենակ տեսնում են պիստոլետը, մենակ տեսնում են հրացանը, մենակ տեսնում են թույնելը կամ խեղդելը, եթե մենք էլ ենք այդ ձևի հասկանում հոգևոր կյանքը, մենք էլ այդ ամբարիչների նման ենք, բայց մենք պետք է հոգու աշխարհը նայենք, թե այդ բառը ինչից ելնով ասեց այդ մարդը, ինչից տես վիրավորեց, ինչից եկավ, պետք է լավ քննենք, պետք է լավ հասկանանք, որ ճիշտ բուժում տանք, դրա համար պետք է մենք զանազանենք այդ մարդը ինչ կարգի մեղավոր է, և սա մենք չենք զանազանում, ունակ այս բաները, որ ես սկսեցի կամանց-կամանց հասկանալ, սա Սուրբ Հոգին է սովորացրել, պատահում է ես մարդը մեղք ա գործում, ես համբերում եմ, չեմ խոսում, կարող է մի տարի համբերեմ, կան մարդիկ, որոնց դրա մի տարի համբերում եմ, ձեն չեմ անում, բան չեմ ասում, որտև ես գիտեմ այդ մարդը ով ա, և ինչ հիվանդություն ունի, պետք է նայես, ունակ հոգի կա, որ մի անգամ ես խրատելուց իրան, զգացել եմ, որ ես մարդը խրատ չի ընդունում, էլ չեմ խրատում, այլևս չեմ խրատում, հիմաս չունի խոսալ, հիմաս չունի, մենք բոլորս մարդ ենք, սխալվում ենք, բայց կա սխալ չուզելով, ասենք Պետրոս ուզում էր ուրանար, հարց եմ տալիս, չեր ուզում, երբ որ նա ուրացավ, տարը լացավ, եթե դու քո չուզելով ես մեղանչում,
դու դարը գլացես, որտեղ դու ատում ես մեղքը, այնում թաբելով ատում ես մեղքը, չես ուզում մեղքի կյանք ապրես, ես այդ կյանք ապրել եմ, ես զգում էի, որ գերի եմ, մեղքը ինձ ստիպում է, բայց ես չեմ ուզում, անգամ այդ մեր ձների մեջ, ծմերված հրտին, արցունք էի թափում, ասում էի Սուս ջան, ես մարմինը մի հատ քանդի, լրիմ սարքանենց հող, որ մի հատ չարմի չկա մեջս, ես մարմինը մեջ մի հատ պիղծանկություն չլնի, ընձի լրիմ քանդի նոր մարդ արա, բայց ես չգիտեի նոր մարդ ոնց են անում, բայց ես այդպես էի մտածում, բայց Աստված դնում էր իմ անկեղծությունը, ես որ համոզված եմ, ստեղի նստած երիտասարդների մեծամասնությունը հոժարկանքում են մեղ գործում։ Ես լուրջ եմ ասում, որտեղ իրանց քայլվածքից, իրանց պահուձևից, իրանց նստելաձևից, իրանց հագուկապից, երևում է, որ մեղքի սիրահարներ են։ Հո ես 2 տարեկան չեմ, 40 տարի արցունք եմ թափում ու ողբում երիտասարդների համար։ Իմ աղոտների մեջ այդպիսի աղոտ չկա, որ ես երիտասարդների համար, պատաների համար, մանուկների համար եւ նրանց զբաղուների համար աղոտ չանեմ, որտեղ Տերը տես սիրտա, որ ես պիտի լացեմ նրանց համար։ Ու ես տեսնում եմ, որ այդ երիտասարդությունը ոնց որ աշխարհի մարդիկ են։ Սրբությունը վրներից չի կաթրում, աչքերը ֆռում ասենց կրկնի վրա, հեզության աչքեր, սուրբ աչքեր, նայում եմ շատ երիտասարդների աչքերի մեջ, նույնիսկ երիտասարդ եղբայրի մեջ հանցագործ հայացներ եմ տենում, հանցագործ, սենց քիչանում հարցակի վրա, սենց նայում ա, յանի թե անմեղ կարաբաս, քույրիներ կա, որ խոսում ես, աչքերը ֆռում ա կրկնի վրա, անմակրությունից ա գալիս։ Ես խո 2 տարեկան երեխա չի դա չեմ հասկանում։ Քո քայլվածքից, քո ամեն ինչից եմա, որ դու սուրբ մարդ ես։ Աշխարհի ամենաանգրագետ մարդին, որ հարցնես, ի՞նչ բան է սուրբ մարդ։ Անգրագետ, որ հավատացյալ չէ։ Ես չեմ պատկերացի, որ նա կասի, տրիկոյով հակած աղջիկը սուրբ է, տես բան չի ասի։ Ոչ էլ կասի այն երիտասարդներ, որոնք իրանց շորերը ռեգլամում են, չգիտես ես ինչ են անում, դեն սուրբ մարդ իրանք չեն նկարում, նկարիչները, որոնք անապաշխար են, սուրբ Մարիամ են նկարում, հայացքը սուրբ, չէ, հայացքը սուրբ, աչքերի մաքրությունը սուրբ, նրանք էդի պատկերացնում նոր են նկարում, չէ, նիստուկացը, հագուկապը սուրբի պատկեր են, բայց նրանք հավատացյալ չեն, բայց իրանք հասկանում են, որ սուրբը սենց պիտի լինի, բայց մենք սուրբ ուրիշ ձև ենք պատկերացնում, դրսից կելու գազան, ներսից կելու գազան։ Եթե մեր աշկին սուրբ է։ Եվ պատահում է, եղել է դեպքեր, որ ես տեսել եմ, ասեմ եղբայր ջան, այդ մարդը անհավատ կրապաշտ մեկն է։ Դու ինչ ես խոսում ա եղբայր ջան, ես նեղ ժամանակ, այսքան սուրբ գիրք առնում բաժնում։ Ասեմ եղբայր ջան, նրան ներսը անհավատ չարսիրտ ունի։ Ինչ ես խոսում դու։ Եվ որ այդ մարդը սկսեց հավել սաղին ու թողեց եկեղեցին, նոր իմացան, որ այդ մարդը պիղծա։ Բայց ես նախորոք ասում էի, որտև մի հատ եղբայր կար երիտասար, սանք պատմում է, որ սրբությունը շատ կարևոր է, մի հատ եղբայր կար, ուզում էր ամուսնանալ, մենակ մայր ուներ Պանասյան, ասի եղբայր ջան, ես ուզում եմ ամուսնանաս, բայց դու անսուրբ վիճակով ես ամուսնանալու, ուզում ես մկրտվես, որ ամուսնանաս, բայց անսուրբ հա քո արարածը, դու մկրտվելու ես, ամուսնանաս ու գնաս աշխարհ։ Ինչ ես խոսում այ Պավել ախպեր ջան, դու խո բախտնայող չես, բան չես, ասեմ եղբայր ջան, սուրբ հոգին ա ներսիցս ասում, ինձանից չեմ ասում, ես մեծանջած եմ, կներեք, ասեմ ինձանից չեմ ասում եղբայր, բոլոր եղբայրները համաձայն են ինձ մկրտության, թող ես թե, մենակ դու ես թե, այ մարդ, եղբայր ասում եմ, ես քո հայացքի մեջ, քո շարժուձևի, խոսելու մեջ սրբություն չեմ տենում, ես գիտեմ ինչ բան ա սուրբ սիրտ, սուրբ աչքեր, գիտեմ եղբայր ջան, հասկանում եմ, ես դա ապրում եմ, ես հասկանում եմ դա, ամուսնացա, ջրով մկրտին, սա համաձայն մկրտին, ամուսնացա գնաց աշխարհ, հիմի աշխարհից հետա գալու, ուշադիր լսեք, ով որ համաձայն է իրան մկրության, սաղին ատում ա, եկավ ինձ, Պավել եղբայր, քո ասածն է լավ, այդ տղա բա քո թշնամին ոչ եմ, հո քո թշնամին չեմ, այդ ցավը տանեմ,
Մարդը որ սուրբ կյանք չի ապրում, սրբությունը չի հասկանում։ Եթե դու սուրբ սիրտ ունեցար, սուրբ բնությամբ ապրեցիր, սուրբ աչքեր ունեցար, անսուրբ բաներ չես ջոկի։ Սենց խակել կմեռնես մեղքի մեջ։ Եղբայրներ քրիստոս, սա լուրջ բան են բացատրում։ Պետրոսին ով ասեց, որ Անիաս Սափիրան գողեն։ Ով ասեց։ Մարգարություն չէ, սուրբ հոգով ապրող մարդ էր։ Եվ տեսեք, այդպիսի բան ոչ մի մարդ չար է։ Անոնա մտավ ներս, ասեց, ինչ գնով ծախեցիք, խապես, չէ՞։ Խապելն ու գնել մեռնել մեկ է լավ, չէ՞։ Եվ գրած այնտեղ երիտասարդները վերցան տարան թաղին, բայց Սափիրան խաբար չէր։ Այդպիսի թաղում մինա կարելա Պետրոսը, որ սա հարազատները խաբար չեն, կնիկը խաբար չի, մարդին թաղել են։ Երկու ժամ հետո մտնում է Սափիրան ներս, գրած այդպես, երկու ժամ հետո Սափիրան ներս է մտնում, խաբար չի, որ մարդին թաղել են։ Կարծեմ լսեք։ Պետրոս Սավանոր, սենձի, ակարակ աչափ գնով ծախեցիք, անալսավ, այո։ Եվ Պետրոս Սավանոր, այդ ինչ է, որ դու միաբանեցակ տիրոջ հոգին փորձելու, ահա քո այրդ մի չվերես կարդամ։ Անանյան այս խոսքեր լսելով ինկավ ու հոգին տվավ ու մեծ վախ ընկավ ամենու վրա, որոնք ասացին, երիտասարդները ելան, պատեցին զանիկա, դուրս հանելով թաղեցին։ Էսի կոչվում է էշի թաղում, առանց ժողովի, առանց պաշտամունքի, միանգամից փոս, սկի կնիկներ չլացավրեն, սա կոչվում է էշի թաղում, նաև որ հանգարծ ես թաղման չմասնակցես քո էությամբ, կարող ես ծիծաղում ես, բայց վաղը գլխիդ կգա, անիրավության վրան չեն ծիծաղում, ճշմարության են ծիծաղում, ես անիրավ բան եմ կարդում, իսկ դու ծիծաղում ես, նաև որ այդ օրը չարժանանաս, եւ դու մտածում ես Անանիայից շատ հեռու ես, կան հոգիներ որ հեռու չեն, եղբայրներ քրիստոս, շատ վաղ պտունակ, թաղեցին, ու երբ երեք ժամ ու չափ վրան անցավ, անորկիրը չգիտնալով ինչ որ եղել է, ներս մտավ, կնոջ խաբար չարեց, հավատացյալ մարդ էր, ինչի չարեց, որտեվ Աստված նրան մաղ տվեց, և առաքյալ Պողոսն Պետրոսն էլ իրավունք չուներ կնոջներ ասել ոչ մեկին, տարեք թավեք ասեց, նա սուրբ հոգով առաջնորդվավ, այսպիսի թաղում կագեբեն չի ռիսկանում անի, բայց Պետրոսը արեց, որտեվ Աստծո մարդ է, և Աստծո հետ գործ ունի, և Աստծո հրամանն է, և երեք ժամ հետո կնոջն են տանում թաղում, գրված է, էս ինչի է գրած, էսի չի գրած, որ մենք իմանանք դենց վատ մարդիկ են եղել, էսի գրած է, որ ես դու վախենանք Աստծուց, որ խաղճանենք սրբության հետ, Քրիստոսի այրան հետ խաղճանենք, սա լուրջ խնդիր է, քույրեր եղբայրներ ջան, պետք է հասկանանք, եթե մենք սուրբ անոթ ենք, եթե հանգարց որևէ փղշտացի, անբարիշտ, անհավատ մարդ փորձի քեզ պղծել, ինչպես պղծեցին այդ ոսկե անոթները, Աստված տեղն ու տեղը կպատժի այդ մարդին, ինչպես պատժեց Բաղդասարին, նույն գիշերը, չթողես լուս բացվեր, դու իմացի Աստծո աչքին ինչքան թանկեց, իսկ եթե մեղքը սիրես, մեղքն է քեզ պատժելու, իսկ եթե սուրբ ապրես, ընկնես հալածանքի, նեղության մեջ, չի թողի Աստված, որ քեզ բղծեն, որտեղ դու իրա մարմինն ես, դու իրա մարմինն ես, դու իրա ոսկորն ես, դու իրա սրբություն ես, դու իրան ես պատկանում, և նրա ձեռքից ես համարը չմոռանաս, միշտ հիշիր, ես համարը, որ իմի կկարդամ, միշտ հիշիր, թե դու ով ես որպես սուրբ մարդ, ում ձեռքերի մեջ ինչպես, իմ հայրս զանոնք, որ ինձ տավ, ամենեն մեծ է, և մեկը չի կրնա իմ հորս ձեռքից հափշտակել, պարտվյո՞, չի կարա, եթե դու մեղքը սիրում ես, քոժար կամքով ես հեռացել արդեն, քեզ էլ Աստված չի կարա պաշտպանի, դու արդեն տրվել ես մեղքին, իսկ եթե դու սուրբ մարդ ես, սրբություն սիրող մարդ ես, փորձություն կգա վրեդ, բայց լավ իմացի, իմ հայրս, որ զանոնք ինձի տվավ,
ամենեն մեծ է։ Ասենք շեշտում է։ Հիսուսը շեշտում է, թե ինչքան կարևոր մարդ է Սուրբ մարդը Աստու առաջ։ Նախանձավոր եղի այս անձը դար, որ Աստու առաջ մեծ մարդ ես։ Երկրի վրա սուրբերին Աստու աչքերը, սուրբերին հետևում գիշերցրեք, և նրա ականջը սուրբերի և արթարների աղոթքին է։ Գնացեք, կարդացեք, Պետրոսի թղթում գրված է, նրա աչքերը, մեր Տեր Հիսուս Քրիստոսի աչքերը, Սուրբ Գրքի մեջ է գրած, կարդամ լսեք, Վանզի Տիրոջ աչքերը արթարների վրա են, ու իր ականջը անոնց աղոթքին, բայց Տիրոջ երեսը չարագործների վրա է։ Գրեք, առաջի Պետրոս, երրորդ գլուխ, 12 խոսք։ Թող Տիրոջ անպարավորվի, ժամանակը շատ արդեն ուշացանք, ներող կլնեք։ Սրտումս, վերջապես մի ընտանիքի անդամ ենք մենք, բոլորս էլ ծառայում ենք նույն թագավորությանը։ Եկեղեցում թագավոր չկա, եկեղեցում բոլորն էլ ծառաներ են։ Դրա համար գրած է Պողոս, Աստծո ծառա առաքյալալու կանչված, ով ուզում է սեղի, դու եկեղեցում ես ծառա ես, և մենք ծառայում ենք այդ թագավորությանը, ուզում է թագավորությունը կառուցվի մեր մեջ, Աստված ուզում է քո հոգուն տուն պատրաստի, քո ներսը, Սուրբ բնակարան սարքի, որ այդ Սուրբ բնակարանում, Սուրբ հոգով սարքած բնակարանում քո ներսը սարքի, որ դու հոգով էդ ապրես էդ Սուրբ բնակարանի մեջ։ Գրված է Եփեսացիս երկրորդ գլուխ 20-22 խոսքերը, շինի հոգով սրբով բնակարան, Աստու բնակարան սարքի քո մեջ, Աստու տուն սարքի քո մեջ, և այդ տան մեջ ապրի քո հոգին, վայելի էդ սրբությանը, հաղորդը լի Սուրբ հոգու կյանքի։ Դա, սիրեր, մենք մեղքը ճաշակել ենք, գիտենք ինչ բանա մեղք, ինչ զզվելու բանա, այսօր մենք պետք է ճաշակենք իսկական Աստու սրբությունը, ասում է ճաշակեցեք ու տեսեք, որ ձեր Աստված քաղցր է, բարի է, սուրբ է, սեր է, կյանք է, ճաշակել Աստծու, ճաշակել այդ սրբությունը։ Դրա համար հիշում եք անցած խոսքի ժամանակ, որ ասի սաղ գիշեր, այդպես ներսիցս խոսք էր գնում, ճաշակեցեք ինձ, ճաշակեցեք ինձ, դու կարող ես զորության այցելությունը դեռ ճաշակել չի, թող որ նա մտնի քո մեջ, ընթրի գալի, որ դու ճաշակես իրա։ Հիսուս ջան, երանի մեր սրտի մեջ, մեր հոգու մեջ, դու ընթրի գալես, մենք ճաշակենք ես։ Սրբություն ճաշակել է այլ բանա։ Սիրեր, երկնային հանգստություն, որտեղ են ծախում, կարանք փողով առնենք, բայց Աստված երկնային հանգստություն կա, որ կերակրում է իր ժողովրդին։ Զանոնք մարդու չվաներով, սիրո կապերով քաշեցի, անոնց պարանոցեն լուծը հանողների պես եղա իրենց, և անոնց հանգստությամ կերցուցի։ Պարտիրոջ, հավիտենական խաղաղություն, հանգստություն, սրբություն կերակրել, սա մի ուրիշ կյանքա, այրուն թափելու չապ, հակառակվեք, որ ճաշակեք այդ սրբությունը։ Այդ սրբությունը ճաշակելով ես դու սուրբ ապրելու, այդ սրբությունը մեջդ լինելով ես սուրբ ապրելու, առանց Քրիստոսի, Աստված մի քանի կիլոք է սուրբություն չի տալու, մետաս յոլայտաս, սուրբը ինքն է, երբ որ ինքը հոգով մտնում է քո մեջ, քո տաճարը անվանում է սուրբ, իրա ներկայության շնորհիվ ես դու սուրբ, երբ որ այդ տեղը երևացավ, այդ տեղով շատ էր Մովսեսը ոչխարներ քշել,
բայց այդտեղը սուրբ չէ, բայց այս տերի չափ ասեց Մովսես, հանի գոշիկներս, դա սուրբ տեղ է, այսինքն որտեղ ինչ որ բան Աստծու ներկայության մեջ է եւ Աստված այնտեղ իջնում եւ ապրում, այդ վայրը սուրբ արինում, թողեք նա գած էր մեջ, բնակվից էր մեջ, ապրից էր մեջ, որ դուք հասկանաք ինչ բան է սրբություն. İranız durs serpütsün çıkacağı vurcan. İşkan duyan çaşakes, enkan surf kalnes. İşkan akomet zevavurvi, işkan akomet diri konerse koşunca dramarin çasun. Amen tesad keş panerin yet geçe yev xagutyan astvats. Ces bolorovin surpani, ces hokin, şunçe marmina Allah'a pahelu minchev irakanus hasneng es sırfutyana Isus uzum asram hasnira yegeretsin partiruch tere nerka im na inchkan kurakhana vor mek es sırfutyuna unenak im sırfutyuni sırfutyun gnak voshte mer kostvantsyun kirkum girvatsa apashkharek դարձի եկեք, որ մեղքերը ջնջվի, ոչ թե կրկնվի։ Սա շատ հավատացել եք, համարը դենց ասել, ապա աշխարհեք, դարձեք, որ մեղքերը կրկնվի։ Սա շատերը դենց ապա աշխարհությունը այնքան թույլ է, դարձի կալ այնքան թույլ է, որ հա կրկնվում է, բայց գրքում գրված է, ապա աշխարհեցեք, որոնց ապա աշխարհությունը շատ լուրջ բան է, դարձի եկեք, որոնց ամբողջությամբ Apaşarel. Ամբողջ էությամբ մեղքի կյանքին դեմ երթալ եւ ամբողջ էությամբ դառնալ ես մեղքի կյանքից եսան եւ ամբողջ էությամբ տեսեք սներ Հիսուս ինչ ասում նայեք այսօր շատերը ապաշխարությունը դարձը լավ չեն պատկերացնում դրա համար հոգեոր կյանքը ոչինչ չի ստացվում Երեմիան տեսեք ինչ ասում Երեմիան ինչ ասում ապաշխարած մարդի մասին տեսեք Եթե սա Աստված ասում է, ուրեմն ստենց էլ ինքը վարվում է, ինքն այդպես էլ անում է, ես ինչ ասում, Տեր այսպես սկսե, եթե դառնաս, ես քեզ ետ դիբերեմ, եթե դառնաս, այսինքն քո կողմ ինչքան որ կա, ամբողջ սրտով դառնաս, ես քեզ ետ եմ բերելու, որտեղ իմ առջևս պիտի կայնես, Փարտիրոջ Չես ուզում ապաշխարել, չես ուզում դառնաս, Աստծո առաջ չես կայնելու։ Կարող է ուրիշի շոշոպի տակ ընկնես, կեթաստունը նույն կիկոսնես։ Եվ ես մարդ գիտեմ, 10 տարի լագերա, թե 15 տարի, ամեն տարի լագերա գալիս, բայց նույն մեղքի մեջ է, չի ապաշխարել։ Իր համար լագերը սանատորիա է։ Ոնց որ ուրիշն է շանձվում, իր համար էս գալ մաքուր օդի ուտում խմ թողեցում։ Բայց փոփոխություն չկա։ Եսիկ ինչ ասում, անորմալ դեր այսպես, եթե դառնաս, այսինքն Աստծո ուզածն է, եթե դու Աստծո ուզածը պես չես դառնում, ոնց որ Աստված է ուզում, նա քեզ չի հետ բերի, քո կյանքից մեղքը չի ջնջի, չի ասում կներեմ, մեղքի իշխանությունը, մեղքի թագավորությունը ջնջի, եւ իր թագավորությունը կառուցի, մեղքի թուղթնելուց ջնջի, Սատանայի սարկած քանի հազար տարվա գրածը նա կարա Հիսուս մեկ վարկյանում իր այրունով ջնջի Փարտիրոջ Փարտվե Տիրոջ նա կարող է ջնջի նրա այրունը ունի զորություն մենք հավատում ենք այդ խոսքին ջնջի որ մեղք իշխանություն չունի քո վրա ես ինչ ասեմ իմ արչևս պիտի կայնես եթե պատվականը անարգից որոշես իմ Թերանի պես պիտի լաս։ Մի տեսում եք, որ հիմքը չապաշխարելա լուրջ, չդառնալա լուրջ, չդառար, չապաշխարեցիր, Աստծու բերանի պես չես լինի։ Քո բերան ուրիշ բերան կլինի, քո սիրտ ուրիշ սիրտ կլինի, կլինի քո խելքի սիրտը, սրանա դասիրակացը, բայց Աստծու աշակերտ չես լինի։ Քրիստոս դրա համար ասեց, Իրեն հավատացող իրան ասեց, ես ինչ ասում, եթե իմ խոսքի մեջ կենաք, իմ աշակերտներս ըլլաք,
Ճշմարտությունը պիտի գիտենաք եւ ճշմարտությունը ձեզ պիտի ազատի։ Այս դու կարող ես իմ աշակերտն ես, ես էլ քո խելքին եմ, ոչ ես եմ ազատ, ոչ դու։ Բայց որ իսկ աշակերտն ես, իմ աշակերտը մի էլի։ Ես ինքս որևէ մեկի աշակերտնելուց չեմ կյանք ստանա, բայց Հիսուսի խոսքի մեջ մտի, մտի ես ավետարանի մեջ, ենքան կարթա, որ մտնես մեջը, խոսքը ծածկի քեզ, դառնաս, այդ խոսքը մուրճա, մեղքի քանդելու, հիմարը քանդելու, ամեն ինչի մուրճա իսկական, հոգու մուրճ Աստծո խոսքը, կյանք կերտելու մուրճ Աստծո խոսքը, որտեղ Աստծո խոսքը հոգի եւ կյանք հա, որտեղ ներգործում Աստծո խոսքը, ընդեղ առաջացում է կյանք, որտեղ իր խոսքը լույս է, որտեղ հայտնվում է այդ խոսքը, որտեղ որ ընդունվում է այդ խոսքը, որտեղ որ մարդիկ խոնարհում են այդ խոսքին, այդ խոսքը կոտրում է նրա հոգին եւ սարքում է փշրված։ Գիտեք ինչ անշանում կոտրված հոգի, փշրված հոգի եւ խոնարհ սիրտ։ Գիտեք ինչ անշանակում, ինչ անշանում փշրված, փշրված նշանակում է, սա բացատրեմ, ոմանք չեն հասկանում։ Հիմի յանը ես փշրված եմ, ընդի միած վատ խոսք են ասում, վիրավորում եմ։ Փշրված է այն մարդն, որ Աստված ինձ է փշրել, եւ ով ուզում է փշրի, վրեն չի ազդում, այդ է Աստծո փշրածնա, որտեղ Աստծո փշրածը այնքան զորավոր է, ոչ մի մարդի փշրած, ոչ էլ սատանայի մտքերը չի կարա նրան փշրի, որտեղ նա Աստծո փշրվածնա եւ նա լրիվ պատկանում ու ենթարկում Աստծուն, դրա համար դե սատանան անելիք չունի, ոչ էլ մարդը։ Եթե մի մարդ քո վրա խոսում է, քեզ բան ասում, չեն դու սկսես շեվեր շփոթվել, դու Աստծո փշրված չես, այն մարդիկ են խոսում փշրում, ես նշանակում է դու փշրվելու տեղ ունես, չես մարդի կողմից փշրվելու տեղ ունես, երբ որ մարդիկ քեզ կփշրեն, կկոտրվես եւ էլ տեղ չկա դա Աստծո փշրածն, Աստծո հավնազոհը, որ մարդը կոտրվում Աստծո խոսքի առաջ եւ ամբողջ սրտով, ամբողջ հոգով հավատում է, որ կյանքը Աստծո խոսքի մեջ է, իր հոգիներից է ջուր առնում։ Սիրելի քուրեխպաներ, ասենք բույսը, որ տնկում ենք կամ ծառաթազը տնկում ենք, դենում ենք կպավ, արմատ գցեց, ուրեմն այնեն ցարա, որ քո սիրտը կպնի ես կրքին, հաղորդել ես ավետարանին, քո միակ բարեկամը, սիրեկանը, սրբությունը Աստծո օրենքները։ Գիտեք Դավիթ Մարգարյանը ոնց է սիրել Աստծո օրենքը, գիտեք։ Մենք դες չենք սիրում։ Մեզի մի հատ զարտան, մենք Աստծո խոսքը կշպրտենք իրան։ Բայց դες Դավիթը ոնց է սիրել։ Դեսեք Դավիթի սերը։ Ինձի հազարավոր ոսկից, արծաթից ավելի աղեղ է քո բրնի օրենքը։ Քանի մարդ կա, որ սենց է Աստծո օրենքը, ամբողջ աշխարհը իր ոսկով, փառքով քեզ տան, դու որպես ահ կշպրտես, Աստծո օրենքը չես գցի։ Աստծո օրենքը, Աստծո ասածը, Աստծո խոսքը հազարավոր ոսկուց, արծաթից, երկակնից, ամեն ինչից թանկ է։ Հալելույա Տիրոջ, ում համարա թանկ, փարս Տիրոջ է։ Եվ ես նույն Դավիթ նա գրել չէ Սաղմոսը սիրելներ, Դավիթ նա գրել ես Սաղմոսը սիրելներ, եւ կարդում ենք ես մարդը դες ինչ ասում, շատ Աստծո խոսքը, որ չափ կսիրեմ Աստծո օրենքը, նայեք սիրելներ, ինչ հարստություն կա մեջը կյանքի հոգևոր, որ չափ կսիրեմ քո օրենքը, այն ամեն օր իմ մտածությունս է, քո պատվիրանքները զիս իմ շլամիրից, իմ Աստուն արի։ Երբ որ դու շատ սիրես Աստծո օրենքը, ամեն օր դա դառնա քո մտածմունքը, քո միտքը Աստծո խոսքի վրայից չհեռանա քո հոգին, որտեղ միտքը հոգու մաս է, եթե միտքը Աստծո խոսքի հետ չի, հոգիդ Աստծո հետ չի, միտքը հոգու էլեմենտ է, հոգու մասն է, հոգին, որ մի միտք է գալիս քեզ, մտածում ես ինչ-որ մի բանի մասին, չէ՞, խորհում ես, տեսեք սիրելիներ, եթե մի բան
սկսում ես ես խորանալ մտածես, մեկ էլ միտքա գալի, չէ՞ քեզ, ինչ որ մի բան անես, ինչ որ թեկուզ գործես ան, մեկ էլ միտքա գալի։ Այդ նշանակում է, որ քո հոգուն իմաստուն է տալի Աստված, եւ այդ հոգին հաղորդում է քեզ։ Քո հոգուն իմաստուն է տալիս, եւ քո հոգին հաղորդում է քո մտքին, եւ դու սկսում ես տենց անել։ Հիմա եթե քո հոգին, եթե քո միտքը զբաղված չի Աստու խոսքով, քո հոգին Աստու հետ չի։ Աստու խոսքի հետ այն ժամանակ այդպես պաշտամունք Դե մենք էլ հաուզում ես կենտրոնաս չի ստաս, հաուզում ես կենտրոնաս չի ստաս, ես դու Աստու հետ չի գոգին, այդ շվար, որ եկար նստարս տեղ, եկար քարոզի չի մոտ նստարս է Աստու հետ լի, հիմի մարդիկ նստարս էին Հիսուսի մոտ, է նստարս լսում է, բայց Հիսուս է չէի, մենք մեկին ենք թել, որ գյանքա, որ ամեն ինչ ամեսամ, նրանք ամեն բան թողեցին, Եվ նվիրվեցին Քրիստոսին, փառավորվի նրա անունը, ինչ հրաշքալի Աստված ունենք մենք, ինչ հրաշքա գործում, մարդկանց մտքերը, հոգու խորքերը, հերվենց կիմանանա, նա հոգիներ ճանաչող ու քննող Աստված է, սրտերը քննող Աստված է, հիմա ինչ է կարծում, այդ վերաբերմունքից հալվավ Պետրոսի սիրտը, հալվավ Պետրոսի սիրտը, ամեն բան թողեց, հասկացավ, որ կյանքը Հիսուսն է, դրա համար ասեց, ուր գնանք, դու հավիտենական կյանքի խոսքեր ունես, թող Աստված տա, որ մենք որ մեղք են գործում, կյանքի նկատմամբ վերաբերմունքները շատ վատա, եթե դու դառը լացեք, նորից եմ ասում, երկու ձևի զղջում կա, ես ասեմ ու վերջացնեմ, Ենթադրենք ես սուտ եմ խոսել, սուտ եմ խոսել, գալիս եմ սպասում, ասեմ եղբայր ջան, սուտ եմ խոսել, լացում եմ, զղջում եմ, խոստում եմ, սուտ եմ խոսել, ասում եմ մեր գրեկամիս կամ մի տարի հետո մի ուրիշ մեղքի մեջ եմ ընկնում, սակամ ուրիշ բան մեջ, էլի եմ գալում, խոստովանում եմ, ասում եմ երկու տարի, մի տարի, էլի փորձում եմ, էլի ընկնում եմ մի բանի մեջ, Ես լուրջ զղջացող չեմ, պաստորեն, ինչի մար, եվ որ սուտ խոսացի, ես չմտածեցի, եթե Հիսուսը ապրերի մեջ, ես սուտ չեի խոսա, Հիսուսին իմ մեջ չկա, ես Հիսուսի մեջ չի ապրում, արդեն իմ ողբը, որ ես սուտ խոսալ բարամյան, այ ես լացում եմ, որ Հիսուս իմ մեջ չի ապրում, դրա համար մեղալչում եմ ես, Ես զղջումը, ես տարը զղջումը, կեզ կբերի ազատագրման, ինչպես բերեց Պետրոսին, բոլոր են հավատացյալները, որ իրան զղջումը կյանքի հետ չեն կապում, նրանք նորից ընկնում են մեջը, տարը զղջած, ասում է Պետրոս առաքյալը, տարը, եւ դարձավ տիրոջ, իսկական դարձավ, չէ՞ արդեն, Հավատքի կյանքի մեջ մարդիկ, երկու անգամ են դառնում Աստծուն, մի անգամ դառնում են Աստծուն արարքներից, մյուս անգամ դառնում են ամբողջ բնությունից, սրանք տարբեր դարձեր են, առաջի դարձը, մարդը անում է արարքներից, ինչ արարքով զբաղվում էր Պետրոսը, այդ արարքը թողեց, այս երկրորդ դարձը, ողբը, բնությունից, էությունից, Իրանից դարձավ, Իրանից ազատագրվավ, այս դարձը պետք է յուրաքանչյուրիս, թող տիրոջ աննը փառավորվի, թող Աստված մեծարվի ամենքիս մեջ, սրտանս փառաբանենք տիրոջ, հա սիրելիներ,